Նոր ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ մարմնում փոքր քանակությամբ ածխածնի երկօքսիդի հայտնաբերման արագ եղանակը կարող է օգնել բժիշկներին հիվանդությունների ախտորոշման հարցում։ Իսպանացի և բրիտանացի գիտնականները նշում են, որ մշակերան մի համակարգ, որը օգտվում է որոշ մետաղների հանդեպ ածխածնի երկօքսիդի ձգողականությունից։ Լոնդոնի Իմպերիալ քոլեջի դասախոս բժիշկ Ջեյմս Վիլթոն Էլիի խոսքերով, իրենց հաջողվել է պարզել ածխածնի երկօքսիդի դերը սրտանոթային հիվանդությունների առաջացման մեջ։ Գիտնականի խոսքերով, եթե նրանք կարողանան փոքր չափաբաժիններում ածխածնի երկօքսիդ հայտնաբերել, ապա նրանց կհաջողվի գտնել սխալները եւ համապատասխանաբար նաեւ դրա բուժման եղանակը։ These very small amounts we can actually tell when something is starting to go wrong. And as a result, we can then administer therapy to be able to treat that disease.